Եթերում զինուժի կիրակնորյա թողարկումն է, բարև ձեզ, նախամարոտ այն ամենի մասին, ինչ կներկայացնենք առաջիկա րոպեներին։ Զորահանդեսների ու հանդիսավոր միջոցառումների էպիկենտրոնում նա է իր ասպետներով, պատիվ ունեմեջը ներկայացնում է հայկական բանակի պատվո-պահակախմբի հրամանատարին։ Պաշտոնության բանակում անցկացվել են տեսչական ստուգումներ, անձնակազմը վերադասին է ներկայացրել իր մարտական պատրաստության վիճակը։ Շարունակվում է «Մենք ձեզ հետ ենք» ծրագիրը, ռազմաուսումնական հաստատությունների կուրսանտներն այցելել են զոհված զինծառայողների ընտանիքներին։ Սպարապետի անունը կրող զորամասը 21 տարեկան է, տոնի արդիվ մի շարք զինծառայողներ արժանացել են պարգևների։ Սպայական գործը երբեմն բարդ է, պատասխանատու, միևնույն ժամանակ նաև պարտավորեցնող։ Սպայական համազգեստն ու անձնվեր ծառայությունը շատերին է հասցրել ամենաբարձր կոչումների ու պաշտոնների։ Մարդկանց, ովքեր ընտրել են ամենակարևոր առաքելությունը՝ պաշտպանել հայրենիքը։ Որպես կանոն, հասարակությունը նրանց չի ճանաչում, և դա միգուցե օրինաչափ է։ Նրանք ամեն օր կատարում են իրենց աշխատանքը լուռ, առանց գովազդի։ Մեր ավանդական պատիվ ունեմ էջն այս անգամ ներկայացնում է պատվո-պահակային վաշտի հրամանատարին։ Պատվո-պահակային վարժ, նրանք մեր երկրի այցեքարտն են, նրանց է վստահված Հայաստան ժամանող այլ պետությունների ղեկավարներին ու օտարերկրյա պատվիրակություններին դիմավորելու և ճանապարհելու պատասխանատու գործը։ Պատիվ ունեմ խորագրի ներքո, պատիվ ունենք ներկայացնելու պատվո-պահակային վարժի հրամանատար փոխգնդապետ Սոկրատ Վարդանյանին։ Պահակային վաշտ կազմավորվել է 1993 թվականի հունվարի 18-ին, ունեցել է 3 հրամանատար։ Այս պահին վաշտը ներկայանում է փոխգնդապետ Սոկրատ Վարդանյանի հրամանատարությամբ։ Ձեռը գլուխը զենքը հավասար է գնում, իրար է դիցում, զենքի դիրքն է լիշնում անեշկերը, բարջ, պահեք։ 2004 թվականին ավարտել եմ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտը, նշանակում եմ ստացել այս զորամասի պատվոպահակային վաշտում որպես դասակի հրամանատար։ Կային հստակ պահանջներ, պետք է լինես բարձրահասակ, կարկապապ, անիմաց, շարային առումով պատրաստ, իհարկե ֆիզիկապես նույնպես և բարետես արտակինով։ Երևի ես համապատասխանում եմ այս տրոբաժանում ծառայելու համար։ Ովքեր և ինչպես են ծառայության անցնում պատվոպահակային վաշտում։ Զինծառայողի արտաքին տեսքը 1 մետր 80 սանտիմետրից մինչև 1 մետր 87 սանտիմետր հասակ, բավարար ֆիզիկական առողջություն, ձիգ կեցվածք ներկայանալի արտաքին, պահանջվող ներքին բարոյահոգեբանական հատկանիշները, կենտրոնացվածություն, սառնասրտություն, դիմացկունություն, պատվի և արժանապատվության բարձր ընկալում։ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահին զեկուցում եմ, Հայաստանի Հանրապետության պատվո-պահակախումբը ի պատիվ ձեր այցելության Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևան Գարված է Հայաստանի Հանրապետության պատվո-պահակության պետ փոխգնդապետ Վարդանյան։ Պատվո-պահակային վաշտն ունի դիմավորման խումբ, որը մասնակցում է օտարերկրյա նախագահների, հյուրերի պաշտոնական այցերին ու դիմավորման արարողություններին։ Մյուսը ծաղկեպսակ տեղադրողների խումբն է, որը մասնակցում է միջոցառումների եռաբլուրում, ծիծեռնակաբերդում, հուշարձանների բացման ժամանակ և այլն։ Մեկ այլ խումբ կանգնում է պատվո-պահակ, ոմանք ընդգրկված են համազարգ տվողների խմբում, ինչպես նաև դեֆիլե վարժանքը կատարողների խումբ։ Նախապատրաստական փուլի ժամանակ մենք զինծառայողներին առանձնացնում ենք, քանի որ մարդիկ լինում են տարբեր բնավորությունների, տարբեր ունակությունների, ըստ հնարավորությունների ընտրում ենք, ով ինչ գործողությունների պետք է մասնակցի։ Պարզա դեֆիլեն առանձնահատուկ է իր բոլոր գործողություններով և ընտրում ենք ամենապատրաստված զինծառայողներին։ Հայկական բանակի տարեդարձերին նվիրված շքերտների շատ մանրամասներ թերևս արդեն մոռացվել են, բայց դեռ երկար կհիշվի պատվո-պահակախմբի տղաների մարտական զենքով ներկայացրած զինվորական ցուցադրությունը, որն աշխարհում հայտնի է դեֆիլե անվամբ։ Երբ մարտիկ տեսնում են մեր գեղեցիկ կատարումը, չեն պատկերացնում, ինչ դժվարություն կա դրա ներսում։ Ամեն անգամ ամեն մի դեֆիլեն պատրաստելուց մեզանից պահանջվում է 2-3 ամիս, ու նոր անձնակազմ ընտրելով, այդ նոր անձնակազմին նորից ոնց որ զրոյից սովորացնելով։ Դեֆիլե հայերեն թարգմանությամբ շարանցում կատարվում է SKS տիպի կարաբինով վրան ամրացված սվինդանակ։ Մարտական զենքը կշռում է 3 կիլոգրամ 895 գրամ։ Շարանցումը ներառում է 3 տասնյակից ավելի վարժություններ։
Պատվոպահակային վաշտի մասնակցությամբ դեֆիլեն առաջին անգամ կատարվել է 2009 թվականի հուլիսի 31-ին Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի հիմնադրման 15-ամյա հոբելյանի արարողության ժամանակ։ Առանձնահատուկ կուզեի նշել իմ մասնակցությամբ անցկացրած զորահանդեսները 2011 թվականի, 2016 թվականի, նաև հիշարժան միջոցառումներ ցեղասպանության հռչակագրի 100-ամյակի միջոցառումները, ինչպես նաև Հռոմի Պապի դիմավորումը։ Օրնի բուն 4-5 ժամ քրտնաջան ու լարված վարժանքներ շարահարապարակում անկախ եղանակային պայմաններից, կատարվող ամեն շարժման ու վարժության մանրակրկիտ մշակում և հղկում, և որ ամենակարևորն է զինվորական կարգապահություն, ամենաաննշան սխալը կարող է լուրջ վնասվածքների հանգեցնել, ինչից մեծ ցանկության դեպքում անգամ հնարավոր չի լինում խուսափել։ Թվում է, թե մեր գործունեությունը սահմանափակվում է պետական միջոցառումներով, պետական այրերի դիմավորելու, ճանապարհելու գործունեությամբ, սակայն դա այդքան էլ այդպես չի։ Մենք նաև զբաղվում ենք մարտական պատրաստականությամբ, հարկ եղած դեպքում մենք էլ զենք վերցնող և կռվի դաշտ մեկնող անձնակազմից մեկն ենք։ 2008 թվականին ՆԱՏՕ-ի զորավարժության բացման և փակման արարողություններին փայլուն մասնակցության համար վաշտի ստացած պատվոգիրը առանձնահատուկ նշանակություն ունի փոխգնդապետ Սոկրատ Վարդանյանի համար։ Ինչպես նաև հայրենիքին մատուցած ծառայությունների համար երկրորդ աստիճանի մեդալը, որը ստացել է Հայաստանի Հանրապետության նախագահ զինված ուժերի Գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանի կողմից։ Տղաներս առանձնահատուկ են վերաբերվում իմ ծառայությանը, ոչ միայն որ կրում եմ համազգեստ, այլ նաև յուրականչուր պետական միջոցառումների ժամանակ, երբ հեռուստացույցով ցույց են տալիս, շատ են ոգևորվում և ցանկանում եմ բանակում ծառայել։ Հասել, ես հանդիսավոր երկտով հավասարություն աչ, գնը, մարշ։ Զինծառայողների ամեն զորացրման ու վաշտում նոր զինծառայողների համալրման հետ մեկտեղ անհրաժեշտ է լինում կրկին սերտել պատվոպահակայինի պարտականություններն ու, որ ամենից բարդն է, դեֆիլեի կատարումը։ Առաջիկայում մայիսի 28-ն է, հաշված օրեր են մնում, ուստի վաշտը հրամանատարի անմիջական հսկողությամբ պատրաստվում է ներկայանալ տոնական միջոցառումներին։ Նաիրա Համբարձումյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։ Պաշտպանության բանակում այս շաբաթ անցկացվել են տեսչական ստուգումներ, բարձրաստիճան սպաները հետևել են զորամասերի առօրյային անձնակազմի պատրաստվածությանը, բարոյահոգեբանական վիճակին և ծառայական պարտականությունների կատարման ընթացքին, պատմում են Արցախի մեր գործընկերները։ Մայիսի 10-ից 17-ը Պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայության մի շարք զորամասերում անցկացվել տեսչական ստուգումներ, Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավոր ռազմական տեսուչ գեներալ գնդապետ Միքայել Հարությունյանի ղեկավարությամբ։ Հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության շրջանակում տեսչական հանձնաժողովներն իրականացրել են ստուգումներ զորամասերի մարտական պատրաստության և զորքերի կենսագործնեության տարբեր ոլորտներում։ Ուշադրության կենտրոնում մասնավորապես մարտական խնդիրների կատարման հետ կապված ոլորտներն են եղել, ինչպես նաև հրամանատարական պատրաստության, թիկունքային ապահովման և զորքերի ծառայության հարցերը։ Նմանատիպ ստուգայցերը ևս մեկ անգամ հնարավորություն են տալիս զինծառայողներին փորձելու իրենց ուժերն ու ցուցադրելու հմտությունները։ Շաբաթվա ընթացքում թե զբաղվում են թե ֆիզիկական և թե մարտավարական, թե կրակային, թե տեխնիկական և թե մեքենավարում առարկաներով, որի համար միշտ պատրաստ են նմանատիպ պարապմունքների և տեսչական ստուգումների։ Տեսչական ստուգումների ընթացքում առանձին զրահատանկային զորամասը Տիգրանակերտ զորավարժարանում անցկացրել է մարտական հրաձգությամբ գումարտակային մարտավարական զորավարժություն, որին հետևել են նաև Հայաստանի Հանրապետության նախագահի գլխավոր ռազմական տեսուչ գեներալ գնդապետ Միքայել Հարությունյանը և Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Լևոն Մնացականյանը։ Ստորաբաժանման անձնակազմը պաշտպանության անցումը և հակագրոհի իրականացումը կատարել է վստահությամբ։ Ընդհանուր առմամբ զորավարժությունը անցավ անվտանգության կանոնների պահանջների խստիվ պահպանմամբ և սահմանված խնդիրները իրականացրեցին նշված ժամկետներում։ Քանի որ զինվորական ծառայությունը ենթադրում է անընդհատ առաջընթաց և շարունակական պատասխանատու աշխատանք, ուստի ստուգման ենթարկված զորամասերի զինծառայողները հանձնաժողովի անդամների ցուցումներն ու դիտողություններն ընդունում էին սիրով և նկատված դերացումները շտկելու պատրաստակամությամբ։ Տեսչական ստուգումների ընթացքում զորամասերը բերվել են նաև մարտական պատրաստականության բարձր աստիճանի, իրականացվել են շտաբային մարզումներ, որոնց շրջանակում թե ժամկետային զինծառայողները և թե զորամասերի սպայակազմն ու ղեկավարման մարմիններն իրականացրել են մարտական խնդիրներից բխող գործընթացներ, որոնց արդյունքում տեսչական հանձնաժողովներ
համակարգիչներն ու բանակի բարձրաստիճան հրամկազմի ներկայացուցիչները ևս մեկ անգամ համոզվել են, որ զորամասերն ու ստորաբաժանումները մարդունակ են և հարկեղած դեպքում դա կապացուցեն իրական մարտական պայմաններում։ Արեգ Գևորքյան, Հարություն Մկրտչյան, Սամվել Թովմասյան, Զինուշ։ Ռազմական համալսարանների կուրսանտներն օրեր առաջ այցելել էին ապրիլյան քարորյա պատերազմում զոհված զինծառայողների ընտանիքներին։ Սա հերթական փուլն է, մենք ձեզ հետ ենք ծրագրով իրականացվող միջոցառումների, որի շրջանակում ապագա սպաները պարբերաբար հանդիպում են մարտական գործողությունների ընթացքում զոհված տղաների ծնողների հետ։ Շիրակի մարզ կատարած այցերին հետևել է իմ գործընկեր Հարություն Չաքմիշյանը։ Ղարաբաղյան պատերազմի վետերանների միության անդամներն ուխտել են, չանտեսել ոչ մի հերոս զավակ ծնած ընտանիքի։ Միայն ուշադրությունն ու ջերմությունն է իզորուս պոպելու որդեգրույս մորցավը։ Մենք ձեզ հետ ենք նախաձեռնության նպատակը ոչ միայն հարգանքի տուրք մատուցելն ու հիշատակը հավերժացնելն է, այլ նաև բարեկամանալու, դատարկությունը լցնելու և ընտանիքին ուրախություն պարգևելու առաքելությունն ունի։ Ապրիլյան պատերազմից հետո մեկ տարի շարունակ Մարշալ Արմենա Խանպերյանցի անվան ռազմաավիացիոն համալսարանի արդեն երկրորդ կուրսի կուրսանտ Հովհանես Ջանոյանն այցելում է Թալիշում զոհված Տիգրան Աբգարյանի ընտանիք, ում առաջ տանդերները միշտ բաց են։ Ես որ նոր նայեցի, որ իր այրանկարգն էլ են Տիգրանից այրանկարգի հետ, ես Տիգրանից այրանկարգն է չգիտեի, երբ որ արդեն զինվորական շորերով եկան, տեսա, որ ինքն էլ առաջին կարգ դրականներու է զարմացա, նույնիսկ այրունը համընկել եմ Տիգրանի Սարյան հետ, ես միայն մի բան եմ ուզում ես, միայն խաղաղություն բոլոր զինվորներին, ուրքան իրանց ընտանիքներին, հասնել իրանց մամաներին, ոչ մի մամա կաղոտով չմնա իր երեխի համար։ Մենք ձեզ հետ ենք նախաձեռնության մասնակից կուրսանտները ընտանիքների կողքին են բոլոր տոներին և ուսումից ազատ ժամերին, կիսելով նրանց հետ բոլոր հույզերն ու դժվարությունները։ Շատ եմ կապնվել իրանց հետ և ամեն այցելության ընթացքում ես ոնց որ իմ տուն մտնեմ, զրուցում ենք Տիկոյի մանկության մասին, ինչ ձևի նա տղա է եղել, շատ հումորասեր, շատ խելացի, շատ ուժեղ, համ կամքից, համ ֆիզիկապես, յուրատուկ անձնավորություն է, ես իրան չեմ ճանաչել, բայց հիմա, որ պատմում են ծնողները, ես կարողանում եմ արդեն պատկերացնել, թե ինձ ձևի տղա է եղել, ինձ ձևի հերոս է եղել։ Կուրսանտ տղաներով հետաքրքրվում են ու նրանց համար անհանգստանում, այսպես ասած նրանց երկրորդ ընտանիքի անդամները։ Հեռախոսազանգերի միջոցով փորձում են իմանալ, թե քննաշրջան ինչպես են հանձնել, արդյոք ինչ-որ բանի կարիք ունեն։ Մենք ոչ միայն կուրսանտներով, այլ ընտանիքներով ենք արդեն իր այցելում իրար, և ամեն մի առիթի դեպքում նրանց կողքին ենք, ամեն մի նրանց դժվարությունը մեր դժվարությունն է դարձել։ Մենք մեր պարտն ենք համարում այն զոհված հերոսների ընտանիքների կողքին լինել, որպեսզի նրանք իմանան, որ նրանց տղան իզուր չի արել այդ հերոսությունը։ Հրաչյա Գալստյանի ընտանիքի անդամը դարձած Տիգրան Դեմիրճյանի յուրաքանչյուր այցը սպասելի է և ուրախալի։ Անկախ ամեն ինչից Տիկին Անահիտը թողնելով աշխատանքը շտապում է տուն, որպիսի զավակի կարոտն առնի ու որդուպես գրկի Տիգրանին։ Ես Հրաչյա իսպես կընդունեմ Տիգրանին, որև շատ սիրեցի Տիգրանին, շտարբերություն սաղնեմ էր երեխեքնեն, խաղաղություն էրնի աշխարին։ Ղարաբաղյան պատերազմի վետերանների միության խորհուրդը կապիտան Հրաչ Գալստյանին հետ մահու պարգևատրեց հայրենիքի պաշտպանության համար մեդալով, ինչը լուր վկայություն է նրա հայրենանվեր արարքի։ Մերօրյա հերոսների մասին պատմությունները ապագա սպաների համար կդառնան վառ օրինակ բանակում դրսևորման և հայրենիքի պաշտպանության գործում իրենց ներդրումն ունենալու համար։ Բոլոր կուրսանտները խոստովանում են, սա այլևս ծրագրային պարտավորություն չէ, այլ ջերմ բարեկամական հարաբերություններ, որն անպայման շարունակություն կունենա։ Հարություն Չաքմիշյան, Զինուշ։ Մասնագիտություն ընտրելիս շատերը նայում են դեպի ապագա։ Կան մասնագիտություններ, որոնք միշտ լինելու են շատ կարևոր, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի։ Իմ մասնագիտությունը հայրենիք պաշտպանելն է։ Իմ մասնագիտությունը խաղաղ ապագան է։
Իմ մասնագիտությունը երկրի ապահովությունն է։ Ռազմական գիտությունը առաջնորդների ընտրությունն է։ Ընդունվել ցանկացողները պետք է դիմեն տարածքային զինվորական կոմիսարիատ։ Ընտանիքի միջազգային օրը նշել են նաև հայկական բանակում խաղապահ բրիգադի զինծառայողները զորամասեն այցելել կանանց և երեխաների հետ։ Ներսես Իվանյանն է հետևել զորամասի միջոցառումներին, զրուցել տոնական օրվա հերոսների հետ։ Վաղ առավոտից խաղապահ բրիգադի շարահրապարակում շրջող երեխաների աշխուժությունն անսովոր տրամադրություն էր հաղորդել զորամասին։ Այդ օրը բրիգադի զինծառայողները ընտանիքի միջազգային օրը նշելու համար ծառայավայր էին ներկայացել իրենց երեխաների ուղեկցությամբ։ Երեխաների այցելությունը հնարավորինս հետաքրքրական դարձնելու նպատակով առանձին զինատեսակների և տեխնիկական միջոցների հետ շփվելու, դրանց աշխատանքին հետևելու հնարավորություն էր ընձեռվել։ Դե հիմա կրակում ենք, հիմա ճիշտ բռնում ենք և կրակում ենք, գոր ճիշտ բռնում ենք և կրակում ենք, ապտիմ տելի։ Միայն տեսաֆիլմերում այս օրինակ սպառազինությանը հանդիպած երեխաները վազում էին մի զինատեսակից մյուսը, բաց չթողնելով դրանցից յուրաքանչյուրից օգտվելու հնարավորությունը։ Ընտրությունը մեծ էր, բոլորն էլ գտան իրենց առավել հետաքրքիր զենքն ու զին տեխնիկան։ Ինձ ամենաշատը եկավ սնապերը, Իգտասիրը, հերադիտակները։ Ինքնատիպ այս նախաձեռնությունը ոգևորել էր նաև երեխաների ծնողներին։ Ես միջոցառումները շատ լավ է, երեխիկը ընտելանում են, երեխիկը ծանոթանում են, ճիշտ է, այնպես չի, որ ծանոթ չեն, շատ լավ է, էլի, փոքր տարիքից սեր ունեն զենքի հետ կապված։ Համարյա 5 տարեկան է տղաս դարում, 2 տարեկանից սկսած միշտ տալ եմ, զենքի հետ թողել եմ շփվի զինվորների հետ։ Երեշապես իրական են զինվոր դառնալու, պատրաստ լինեն, էլի։ Ընտանիքի միջազգային օրվա կապակցությամբ զորամասում անցկացվեցին նաև միջգումարտակային մրցումներ։ Մրցակցային մթնոլորտը ոգևորեց նաև երեխաներին։ Հայրերի նման ուժեղ և ամրակազմ լինելու ցանկությունը նրանց դեպի մաղզահրապարակ տարավ, փորձելու իրենց ճարպկությունն ու ուժը։ Վարժություններից ամենադժվարն ու հետաքրքիրը թերևս այս մեկն էր։ Զինծառայողները պետք է հնարավորինս երկար ժամանակ առջևում պարզած պահեին ինքնաձիգը։ Այս անզիջում պայքարը տեսաձայնագրող որդիների ներկայությունից ոգևորված հայրերից ոչ ոք չէր պատրաստվում հանձնվել։ Նույն օրը ցուցազնագրքի աշխատակազմի և երեխաների ներկայությամբ խաղապահ բրիգադի զինծառայող ավագ սերժանտ Գորդավթյանը երազանցեց Գինեսի ռեկորդների գրքում գրանցված համաշխարհային ռեկորդներից մեկը։ Նա 10 րոպեի ընթացքում 480 անգամ բարձրացրեց 16 կիլոգրամ կշռող ծանրաքարը, այդպիսով գերազանցելով նախկին ռեկորդը։ Վարժության կատարման ավարտին Գորնի ռեկորդը նվիրեց Շուշիի ազատագրման 25-րդ տարեդարձին և հայ զինվորներին։ Թողակառակորդ դիմանը, որ մեր յուրաքանչյուր հայ զինվորը ցուցասում է, որ չի կարա հաղթի։ Առողջ մարմնում առողջ հոգի կարգախոսով մշտապես առաջնորդված Ազատ ոճի հմշամարտի մարզիչը յուրաքանչյուր առիթի դեպքում երեխաներին հորդորում է սպորտով զբաղվել, լինել առողջ և ամրակալ։ Հենց այնպես չի, որ ֆիզիկական ուժը մարդուն տրվում է, փոքրուց պետք է սերմանվի երեխու մեջ, որ մեծանա, դառնա ազգի պաշտպան, լավ զինվոր։ Օրվա երկրորդ կեսին երկուսունական զենքերով կրակող, հեռադիտակներով և տարատեսակ այլ սարքերով զմայլված երեխաները պատրաստվում էին տուն վերադառնալ։ Նրանցից շատերն արդեն կայացրել էին իրենց կյանքի գլխավոր որոշումներից մեկը։ Ես ուզում եմ դառնալ զինվորական, որպեսզի պաշտպանեմ իմ հայրենիքը, մեծանամ Վանի, պապայիս հետ զինվոր։ Ինչ ես ուզում դառնաս։ Ուժեղ տղա։ Ուժեղ տղա։ Զավեն Մաթևոսյան, Ներսես Իվանյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուժ։ Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը ԱԻՊ կրթական հիմնադրամի հետ համագործակցությամբ հայտարարում է ընդունելություն ԱՎԱԿ դպրոցի 10-12-րդ դասարանների համար։ Դասավանդումը Արարատյան բակալավրիատ հայալեզու և միջազգայնորեն ճանաչված կրթական ծրագրով։ Դիմումների ընդունումը մայիսի 10-ից հունիսի 26-ը։
ընդունելությունն անցկացվում է մրցութային կարգով։ Մանրամասներին կարող եք ցանոթանալ milk.am.gov.gz կամ զանգահարելով 128 հեռախոսահամարին։ Կրթությունն անվճար է, վարժարանը հոգում է կեցության, սննդի և հագուստի ծախսերը։ Ապագան կերտում են արդեն այսօր։ Մոնթե, ճանապարհ դեպի բարձունք։ Շաբաթվա մյուս իրադարձությունները համառոտ և մեկ տեսաշարով։ Մայիսի 16-ից 19-ը Հայաստանում էր գտնվում Բելարուսի պաշտպանության նախարարության պատվիրակությունը զինված ուժերի զորքերի ծառայության վարչության պետ գնդապետ Վլադիսլավ Բուդիկի և ռազմական ավտոտեսչության պետ գնդապետ Վալերի Գեյցի գլխավորությամբ։ Պատվիրակությունը ընդունել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության վարչության պետ գեներալ մայոր Սամվել Ղուկասյանը։ Բելարուսի պաշտպանության նախարարության ներկայացուցիչները ծանոթացել են ռազմական ոստիկանության կառուցվածքին, խնդիրներին և գործառույթներին։ Պայմանավորվածություն է ձեռքբերվել փոխգործակցության հետագա զարգացման վերաբերյալ։ Այս շաբաթ անցկացվեցին զինված ուժերի հրաձգության, ռազմամարզական քառամարտի և կողմնորոշման առաջնությունների եզրափակիչ փուլերը։ Զինծառայողները մրցել են 100 և 3000 մետր վազք, ձգումներ ձողին, նռնական նետում, ռազմական կողմնորոշում և հրաձգություն վարժաձևերից։ Նշենք, որ առաջնությունների արդյունքներով համալրվելու են հայկական զինուժի հավաքական թիմերը, որոնք մասնակցելու են Ֆինլանդիայում կայանալիք կողմնորոշում մարզաձևի զինվորականների աշխարհի առաջնությանն ու Ղրղստանում կայանալիք բանակային խաղերին։ Բանակ հասարակություն կապի ամրապնդման շրջանակում հերթական անգամ Արցախում էր զինվոր հասարակական կազմակերպությունների համագործակցության համակարգող խորհուրդը։ Այցելելով պաշտպանության բանակի զորամասեր խորհրդի անդամները ծանոթացել են զինծառայողների սննդի ապահովման և կենցաղ սպասարկման պայմաններին, արձանագրել նախորդ այցելությունից հետո նկատված դրական տեղաշարժը և վստահեցրել, որ արվում է ամենայն հնարավորը զինծառայության պայմանների առավել բարելավման ու կատարելագործման ուղղությամբ։ Շրջեցի ավարտին էլ համակարգող խորհրդի անդամներին ընդունել է պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-լեյտենանտ Լևոն Մնացականյանը։ Անցած շաբաթ Հանրապետության զորամասերից մեկը նշեց կազմավորման տարեդարձը։ Ներկաները պատմել են, թե ինչպես կամավորական ջոկատների հավաքատեղին ավելի ուշ դարձավ հայկական բանակի ստորաբաժանումներից մեկը։ Զորամասի հրամանատարն ու զինծառայողները արձանագրել են զորամասի 21-ամյա գործունեության ձեռքբերումներն ու հաջողությունները։ Արցախյան պատերազմի տարիներին ազատամարտիկները հենց այստեղ ու այսպես էին հավաքվում, խմբեր կազմում ու մեկնում մարտի դաշտ։ Հավաքը տեղի էր ունենում այստեղ, սկզբական շրջանում, գյուղերում, Արարատգյուղում, կամավորական տեղերով հավաքվում էինք ամեն մեկի իրենց գյուղում, որից հետո մենք հավաքվում ենք ստեղ, ստեղից արդեն ստանում ենք մեր մարտական առաջադրանքները սպարապետ Վազգեն Սարգսյանի գլխավորությամբ։ Արարատ քաղաքի ու մոտակա գյուղերի կամավորականները հավաքվում էին սպարապետի շուրջ, հայրենիքը պաշտպանելու պատրաստակամություն հայտնում, գործի անցնում։ Ինքը կանգնած էր մեր մեջտեղ, ինքը իրան չէր զատում, որպես մեր մեծ սպարապետ ինքը գտնվում էր մեր կողքին ու մեզանից չէր անջատում ու հրամանները տալիս էր այդտեղից։ Այնուհետև կուլտուրայի տունը դարձավ զորամաս, կամավորականներին փոխարինեցին կազմավորված բանակի զինծառայողները։ Այսօր արդեն զորամասը տոնում է հիմնադրման 21-ամյակը։ Ավանդաբար միջոցառումներն այստեղ սկսվում են Վազգեն Սարգսյանի կիսանդրու առջև ծաղիկներ խոնարելով, հայրենիքը պաշտպանելիս զոհված տղաների հիշատակը մեկ րոպե լռությամբ հարգելով ու վստահեցնելով, որ նոր սերունդը կարող է դիմակայել հակառակորդի ցանկացած ոտնձգության։ Զորամասում անձնակազմի հոգեբանական վիճակը կայուն է, բարձր, և մեր անձնակազմը պատրաստ է կատարելու իր առջև դրված ցանկացած մարտական խնդիր։ Հանդիսավոր միջոցառմանը ներկա էին սպարապետի հայրը, զորամասի նախկին հրամանատարները, երկրապահ կամավորականներն ու պատանի երկրապահները։ Զորամասը մարտական հերթապահություն է իրականացնում Հայաստանի Հանրապետության պետական սահմանին, աչալրջորեն հետևում հակառակորդին։ ԱԿ կենտրոնի պետ կրտսեր սերժան Թովմաս Աղվանի Սահակյանին։ Զորամասի 21-ամյակի արթիվ բարձր առաջադիմության և բարեխիղճ ծառայության համար մի շարք զինծառայողներ արժանացան խրախուսական պարգևների։ Միջոցառումն ավարտվեց տոնական ճաշկերույթով։ Դավիթ Դավթյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուժ։ Կազմավորման տարեդարձը նշելուց հետո զորամասն անցել է վարժանքների և գործնական պարապմունքների։ Մարտական պատրաստության պլանի համաձայն մայիսի 16-ից 17-ը զորամասի հենքի վրա անցկացվեց վաշտային մարտավարական զորավարժություն, որի թեման էր վաշտի ընթացքից հարձակումը, խորքից առաջ խաղացումը և հակառակորդի հենակետերի գրավումը։
Զորավարժության մեկնարկից առաջ վերջին նախապատրաստական աշխատանքներն են ու վերջին հրահանգավորումները։ Սակայն մինչ մարտական կրակի կիրառմամբ բուն գործողությունները վաշտե դիմավորում է բանակային զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանին։ Ո՞վ ջուրձես։ Ո՞վ ջուրձես։ Ազատ։ Ազատ։ Գեներալին են ներկայացվում բացազատված ուսումնական կետերը, որոնցից առաջինը վերաբերում էր վրանի բացազատմանը։ Ուսումնական կետի ղեկավարը ներկայացնում է, թե ինչպիսի վայրում և ինչպես է պետք թիկնոցավրաններով ճիշտ բացազատել 6 և 1 զինծառայողների համար նախատեսված վրանները։ Այստեղ էլ ներկայացվում են մարտի դաշտում զինծառայողներին առաջին բուժօգնություն ցուցաբերելու կարգը, պայմանավորված վնասվածքի մարդությամբ։ Ճակատային շրջանում վիրավորումը անհատական վիրահատական փաթեթի միջոցով անմիջապես վիրակապում է վաշտի սանրահանգիչը, ապա վիրավորին տեղափոխում են անվտանգ գոտի։ Ծնկի շրջանում վիրավորման դեպքում էլ ռետինելարանով կանխարգելվում է արյան հոսքը, վիրակապվում բացվածքը։ Կրծքային վիրավորման դեպքում հատուկ միջոցներով երկկողմանի են փակվում բացվածքները, կրկին վիրակապում և վիրավորին տեղափոխում անվտանգ գոտի։ Հաջորդ ուսումնական կետում ներկաները դիտարկում են գիշերային պայմաններում հրաձգության նախապատրաստման եղանակները։ Գիշերը միմյանց նկատելու համար զորամասի զինծառայողների կողմից մշակվել են լուսավորման միջոցներ և ֆոսֆորային թևկապներ, ինչպես նաև ֆոսֆորի փոշու և լուսակուտակչի միջոցով մշակվել են զենքի նշանահար թակն ու նշանոցը, ինչը հնարավորություն է տալիս գիշերային պայմաններում անվրեպ խոցել թիրախները։ 3 րոպեից ավել գիշերվա ընթացքում պարզ տենում ես նշանոցը, նշանատիկը։ Ցուցադրվում է նաև, թե ինչպես պետք է զինծառայողը գոյատևի անբարենպաստ պայմաններում, ինչպես պետք է տեղաշարժվի մարտական գործողությունների ընթացքում, տեղափոխի զինամթերքը, միաժամանակ ինքնաձիգից և նռնական նետից օգտվելու կարգը։ Գրանտամյուտը կապված ու շատ հարմար է, այդ փորձը կա, բայց արդեն արվել է, հիմա ինքնուրույն կտենաք։ Հրամանատարական դիտակետում ենք։ Զորավարժության ղեկավարները ներկայացնում են գործողությունների հաջորդականությունը, նշանակետերը, առաջադրված խնդիրները և առանձնահատկությունները։ Առանձնացած էր դիպուկարների խումբ, առանձնացած էր նռնական ընտորների խումբ, առանձնացած էր գնդացրորդների խումբ, որոնք որ իրանց կրակով աջակցում են հիմնական ուժերի առաջխաղացումը։ Մեկնարկը տրված է։ Պայմանական հակառակորդը բոլոր ուժերով և միջոցներով փորձում է հետ մղել ստորաբաժանման հարձակումը, անցնում է պաշտպանության առանցքային դիրքերը պահելու նպատակով։ Մեր դիպուկահարներն ու նռնական հետորդները կրակ բացելով հակառակորդի դիրքերի ուղղությամբ ապահովում են գրոհային խմբի առաջխաղացումը, որից հետո կրակը տեղափոխվում է հակառակորդի հրամանատարական դիտակետերի ուղղությամբ։ Գրոհային խումբը, ոչնչացնելով հակառակորդի կենթանի ուժը, ապահովում է վաշտի հիմնական ուժերի մարտի մեջ մտնելը, որոնք ականադաշտում անցում են բացում պայթեցման միջոցով։ Կատարվում է ծխախողարկում, վաշտը գրոհում է, ընթացքից կրակով ոչնչացնում հակառակորդի զրահատեխնիկան և կենթանի ուժը ու կատարում առաջադրված խնդիրը։ Հակառակորդի դիրքերը գրավված են։ Բավականին գրագետ աշխատեցին, փոխհամագործակցությունը շատ լավ կազմակերպված էր, միևնույն ժամանակ շատ լավ կազմակերպված էր կրակով ապահովման հարցերը, որոնց որ պետք է հասնենք իդեալական ներդաշնակ լինելու։ Չորս կողմնանուն դեճապենք են պարկված, երկրքում սևումուտ, ամբերքու տակված։ Վաշտի առջև դրված մարտական խնդիրը կատարված է, տղաների տրամադրությունն էլ բարձր։ Ներդաշնակ գործողություններ, խնդրի անթերի կատարում, որոնց համար անձնակազմն արժանացավ զորամիավորման հրամանատար գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանի գովեստի և շնորհավորական խոսքերին։ Արդյունքները կամփոփվեն փոքրինչ ուշ, լավագույններն էլ կխրախուսվեն։ Զավեն Մաթևոսյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուժ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, հետևեք մեզ նաև առցանց, մնացեք խաղությամբ և մինչև նոր հանդիպում։